Ես իմ նախորդ ելույթում արդեն խոսեցի թիմ ընտրությունների մասին, եւ այդ ելույթիցս հետո իմացա, որ Գյումրիի թիմ ընտրություններում արդեն հակակոռուպցիոն կոմիտեն տարածել է հաղորդագրություն, որ այսպես կոչված ընդդիմադիր ուժերից որոշները ընտրակաշառք են արդեն բաժանել։ Եվ արդեն իրավապահները գործողություններ են անում։ Ինչի՞ մասին է։ Ես երեկ նորից ասել եմ։ Գյումրու եւ թիմ ընտրությունները այսպես կոչված ընդդիմության կողմից Հայաստանում իշխանությունը բռնազավթելու հերթական ցատկահարթակն է։ Այդ մարդիկ ինչ են ուզում անեն։ Իրանք մի բան են, մի ձև գիտեն, մի լեզու գիտեն, մի ճանապարհ գիտեն, ընտրակաշառք, ընտրակեղծիք, ահաբեկում, հայհոյանք ընտրողներին, ինչը որ տեսնում ենք այս քանի օրը։ Եվ այսօր արդեն ընտրակաշառքի մասին կոնկրետ արդեն հայտարարություն, կոնկրետ իրավապահների գործողություն, սա ինչ է նշանակում, ժողովուրդ ջան։ Սա նշանակում է, որ այս մարդիկ էլի ուզում են Գյումրիում, օրինակ, գալ իշխանության, որ շարունակեն ձեր մանկապարտեզները սեփականաշնորհել, որ շարունակեն ձեր երեխեքի դպրոցները մասնավորեցնել, որ շարունակեն ձեզ թալանել, կողոպտել, բա էդ է, դրա մասին է խոսքը։ Բա որ ասում ենք, այս ամեն ինչը հիմնված է գողապետության տրամաբանության վրա, որ ուզում են գողապետության բանը օգտագործել նորից իշխանությունը վերազավթելու համար, բա էդ ենք ասում։ Եվ սրա մասին է, բա գողապետության կարևորագույն օղակը նաև քվեի գողությունն է։